բայց ամեն ինչ անելու ենք, որ ինձ մաշեցնելու ենք ինձ միջև կոկ։ Իսկ արդյունքում մաշվեց հենց Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած քաղաքական ուժի քոքը։ Եթե 8-րդ գումարման խորհրդարանում Հայաստան դաշինքն ուներ 29 պատգամավոր, ապա 9-րդում ներկայացված կլինի ընդամենը 12 պատգամավորով։ Նախընտրական շրջանում Ռոբերտ Քոչարյանը պարծենում էր, թե ինչ գործ բռնել է, ստացվել է։ Միայն 2021-ին չի կարողացել նպատակին հասնել։ Ինչից բռնել եմ, ինչ գործ բռնել եմ, ինչ ստացվել է, ամենից բարդ իրավիճակներում չի ստացվել մեր ուզածը 21 թվականին։ Բայց արդյունքում ընդամենը 12 մանդատ։ Քոչարյանն այս 5 տարիների ընթացքում սեփական քաղաքական ուժը չհիմնեց, նորից ապավինեց Դաշնակցություն կուսակցությանը, գործող պատգամավորներից շատերին այս անգամ էլ ներգրավելով Հայաստան դաշինքի ցուցակում։ Ովքեր են մանդատ ստացողները, ինչով են աչքի ընկել իրենց գործունեության ընթացքում։ Իշխան Սաղաթելյանն օրինակ, որը գլխավորում էր ամենաշատ անհարգելի բացակայած պատգամավորների ցանկը, նիստերին չէր մասնակցում, օրենսդրական նախաձեռնություններով աչքի չէր ընկնում, բայց փոխարենն աշխատավարձ ու պարգևավճար ստանում։ Դաշինքի նախկին պատգամավոր Գեգամ Նազարյանն էր մի առիթով հայտարարել, որ հենց Սաղաթելյանն էր ամեն ինչ անում, որ պատգամավորները բոյկոտեն խորհրդարանական աշխատանքներն ու բացակայեն նիստերից։ Խորհրդարանից դուրս էլ Սաղաթելյանն աչքի էր ընկնում արագընթաց վազքի իր կարողություններով։ Այժմ անցնում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործով։ Այս գումարման խորհրդարանում ներկա կլինի նաև Աղվան Վարդանյանը, ով երկար բարակ հիմնավորումներ բերեց, ինչու է գնում խորհրդարան, բայց փաստացի դրժեց իր խոստումը։ Դե մանդատը քաղցր բան է։ Եթե ես մասնակցեմ ընտրություններին եւ ընդդիմության մեջ լինեմ, բայց իշխանությունը լինի Փաշինյանը, ես մանդատից կհրաժարվեմ։ Հայաստան դաշինքի հաջորդ աղմկահարույց պատգամավորը Արտուր Սարգսյանն է, ով անցնում է Բագրատ Սրբազանի հեղաշրջման պլանի գործով։ Վերջինիս առաջադրված է ահաբեկչություն նախապատրաստելու, իշխանությունը զավթելու քրեական հոդվածները։ Սարգսյանն անձեռնմխելիությունից զրկված է, տնային կալանքի տակ է։ Ավագ Քոչարյանը խորհրդարան չի գնա, փոխարենը նորից կգործուղի որդուն Լևոն Քոչարյանին, ով իր պատգամավորական գործունեությամբ նախորդ խորհրդարանում էլ աչքի չընկավ։ Փոխարենն ուներ օգնական թիկնապահ, ով ազգային ժողովի բակում հաշիվներ էր մաքրել Civic-ի լրագրող Դավիթ Լևոնյանի հետ։ Այժմ էլ անցնում է լրագրողի մասնագիտական գործունեությունը բռնությամբ խոչընդոտելու եւ հարկադրելու հատկանիշներով հարուցված քրեական գործով։ Այս գումարման խորհրդարանի Հայաստան դաշինքի կին պատգամավորները նոր չեն։ Աննա Գրիգորյանն օրինակ, որ նախկինում Քոչարյանին մեղադրում էր Արցախը բանակցությունների սեղանից դուրս թողնելու մեջ, հետո մտափոխվեց ու այս խորհրդարանում էլ դաշինքը կներկայացնի։ Բանակցային կողմ դադարեց լինելուց Ռոբերտ Քոչարյանի օրոք։ Երբ Ռոբերտ Քոչարյանը եկավ իշխանության, հստակ փաստեց, որ մենք ենք Արցախը եւ այլևս Արցախի անմիջական ներգրավվածությունը բանակցային սեղանի շուրջ անհրաժեշտություն չունի։ Նորեկ պատգամավորները երկուսն են, վաղաշաբաթի այդպես էլ քաղաքապետ չդարձած Սևակ Խաչատրյանը գնում էր բացարձակ հաղթանակի, սակայն չստացվեց։ Արդյունքում վերցրեց ավականու մանդատը։ Հետագայում քննչական կոմիտեն պարզեց, որ իր հաղթանակ դաշինքի ավականու ցուցակում ընդգրկված եւ նույն դաշինքի աջակիցները խոչընդոտել են մի շարք անձանց ընտրական իրավունքի ազատ իրականացմանը։ Ուրիշի չէ տակ ընտրեք միամիտ։ Աշոտը կարող է թե նրանց Ինչ աշոտ։ Ձեր։ Հե? Կարող է Սարգսովը։ Չէ, ախպեր, այգեն բանակ սա Սևագին են ընտրել։ Նորից զանգ։ Ես իրանց տունը խոսացել եմ, դե նվարտնա, բաննա, սա, այգնա, կնիգնա, բան, սա։ Ասում ենք Սևագին ենք ընտրել Գալստյանի խաթր հենց։ Պետական դավաճանության գործով ձերբակալված Անդրանիկ Թևանյանի մայր Հայաստանի ավագանի Մեսրոպ Մանուկյանը ևս կլինի Քոչարյանի Հայաստան դաշինքի պատգամավոր։ Վերջինս Մանվել Գրիգորյանի օգնականն է եղել։ Ակտիվիստ Տարոն Չախոյանի հետ անպարկեշտ բովանդակությամբ ակցիա էր իրականացնել Նոր-Նորքի թաղապետարանում։ Նրա անվան հետ է կապվում նաև գործարարից հեկ խլելու հայտնի պատմությունը։ Հին դաշնակցականներից այս խորհրդարանում ևս ներկա կլինեն Գեգամ Մանուկյանն ու Արտուր Խաչատրյանը, իսկ Գառնիկ Դանիելյանը խաղից դուրս մնաց։ Հիշեցնենք, որ հակակոռուպցիոն կոմիտեի տարածած ձայնագրություններում առկա են փաստեր, որ Հայաստան դաշինքը ևս նախընտրական շրջանում ընտրակաշարք է բաժանել։ Միասին կարող ենք սաղի մաման չենք կարող աղջի, կարանք։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։